Nike Jeff Baronek, երեկոյի հաղորդավարներ, Գարիկ Պապոյան և Ռոբերտ Մարտիրոսյան։ Ողջույն բոլորին, կասկածելի երեկոն է իր կասկածելի հյուրերով եթերում, և այսպես հյուրերն են մեր ռադիոհաղորդավար Եգոր Գլումը։ Երգիչ Նարեկ Բաբեյան։ Ես ներկայացնեմ իմ հյուրերին, ավտոշքերթ հաղորդման հեղինակ, վարող, տեր, տիրական, Երման Ղարիբյան։ Եվ դերասանուհի Սոֆիա Պողոսյան։ Շնորհակալություն, Ռոբերտ, ծանոթացիր, խնդրում եմ, ինչի մասին է առաջին փուլը։ Ծանոթացնեմ առաջին փուլի կանոններին։ Մասնակիցներն իրենց առաջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որ իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որ նրանց հետ ընդհանրապես կապ չունի, և նրանք այն տեսնում են առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից նրանք պետք է այն ներկայացնեն իբրև իրականություն, իսկ մրցակից թիմը հարցերի միջոցով պարզի այդ պատմությունը ճիշտ է թե ոչ։ Շատ լավ։ Ճիշտ պատասխանը ամեն, ճիշտ պատասխանը մեկ միավոր։ Ձեր թիմից ենք սկսում, Նարեկից։ Իմ տեսահոլովակներից մեկում հստակ երևում է, որ ականջիս ետևը ծամոն կա կպած։ Որ տեսահոլովակն է, Նարեկ ջան։ Շնով, չփոխվես։ Որտեղ շուն կա, անունը չփոխվես։ Շնով չփոխվես։ Հայ, այսինքն նկարանման ընթացքում երևի ծամել ես, այտենց հա եղել, հետո դրել ես։ Իսկ ծամունը բաց, հա, դսս փակ դուփով ինքս։ Ես ընդհանրապես մեքենայից կամ չգիտեմ դրսում, եթե աղբաման չեմ գտնում այդ պահին, չեմ գցում ոչ մի բան, ձեռքում սամնում կամ մեքենայի մեջ միջով հաստամ գտնեմ։ Ու միշտ ականջի թե դեռ։ Ու այդ այգում ես հետո Facebook-ում էլ գրեցի, որ տեղադրեք։ Կա։ Իմաչկա, տեղադրեք աղբամաններ, որովհետև իրոք ժամերով ձերքիս մեջ էր, հետո հարմար չէր շան պավադոկը պետքա բռնեի ձերքով։ Ահա։ Տենց մտածեցի։ Շան ականջի հետևը կպա։ Ահա, դուքը չի ասում։ Կամ շունը ինքը բան էր, փրչոտ շուն էր։ Մազը ինքը մտածել գնար էր։ Հաշտար կա, իրա նկար արդեն, ինքը։ Պատկացես շունը ինչ էր կա։ Դու դա դու ես նկատել, թե YouTube-յան ես կոմենտներում եք ալ, տեսել եք Նարեկի ականջի հետևը ծամոնա երեխեք։ Ինքը չի գնացել բուն կլիպի մեջ, մոնտաժի ժամանակ, երբ որ նայել ենք, տես այդ չի եղել արդեն։ Հա, բայց եթե մի ձեռը զբաղված էր, այն մի ձեռը պայեր։ Փոխում էի անընդհատ, շունը անընդհատ ես կողմից են կոմեր վազում։ Անանգի շուն էր էլ։ Մի ձեռով շանն է մանտը, մի ձեռով ծամունը, հասկանում։ Ինքը մեկ աչեր անում, մեկ ձախ, ես փոխում էի պավադոկը ձեռքի ձեռք։ Իսկ հետո ո՞նց այդ, պարզապես այդ կտորը մոնտաժից հանեցիք, թե ինչ-որ տենց բանի շտապ մաքրեցիք ինչ-որ։ Կային կտորներ, ծամոնը միշտ կար, բայց կային տեղեր, կային տեղեր, որտեղ երևում էր, որտեղ չէր երևում։ Չէր, դուք գիտեիք, հասկացա, այն կտորները, որտեղ չէր երևում։ Կարելի էր կուլ տալ օրինակ ծամոնը։ Վատա, ստամոքսի համար շատ վատա։ Վայ, բայց ես 27 տարիա կուլ եմ տալ։ Նկարահանումների ժամանակ ես ապացուցում։ Կարծում ես սուտ է պատմությունը, քանի որ կարելի էր կուլ տալ ծամոնը։ Մի խոսքով չեմ հավատում։ Լավ, լավ, չեմ, այլ հարց չենք հարցնում։ Ես էլ չեմ հավատում, ճիշտն ասած, որովհետև ուրիշ տեղեր էլ կարելի էր էլի կպցնել, օրինակ ճակատին։ Դու չի՞ ոչ ճակատին կպցնի ախր։ Նկարում ես ճակատին։ Այսինքն որ ճակատից կպցրած լինեն, հավատալու են։ Եթե իրանը։ Ասում են ճիշտ է։ Ճիշտ է։ Ճակատին կարելի կպցնել, հեռախոսներ sense համել բան պաստապ։ Իսկ եթե ավելի մի քիչ ավելի լուրջ։ Չէ, դժվար։ Մի քիչն է չի փրկի, շատ շատ շատ։ Չէ, չես հավատում։ Կարևոր է ծամոնից կարա հեշտ ինքը ձերբազատվի։ Այլի հեշտ ինչ է, դներ գրպանը հա գոնե։ Բայց դու ինչ ես կարծում։ Ես կարծում եմ, որ ճիշտ է։ Դու կարծում ես ճիշտ է։ Բայց ստիպած ասում եք ոչ։ Իմ թիվակիցները, քանի որ չեն հավատում, մենք էլ չենք հավատում։ Իրականում այս պատմությունը սուտ էր։ Երևանդ։ Մի անգամ փախել եմ այն աղջկա մոտից, ում սիրահարված էի։ Պտտեու վազելով փախել ես նկատել։ Հա, մոտավորապես, հա։ Մեքենա չկա այդ ժամանակ։ Չէ, չէ։ Ոտով, վազելով։
Այն ժամանակ ոչ շքերտներ վարում։ Իսկ ինչ եղավ որ փախար։ Այս հարցը չենք տալի։ Ինչ արել։ Բայց մի հատ ասա, դու սիրում ես այդ աղջիկան եւ գնացել ես իր մոտ ինչի համար։ Գնացել ես դու ինչի համար։ Տղան գնում աղջկամ ու այն ժամանակ տղա էի ասեմ, տղամարդ չէ էլի։ Այն ժամանակ տղա էի, գնացել եք դառնալու տղամարդ։ Ինչ է վախենալու բան տեղի ունեցա։ Հա դուցի դառը։ Ու պարզվեց, որ ինքն է դառը տղա։ Չէ, պարզվեց, որ դա չի։ Չէ, պարզվեց, որ աղջիկը տղա է։ Դեպքը տեղի ունի։ Ինչ եղավ որ փախա։ Որովհետև աստու գեշն էր։ Բա ո՞նց էք սիրում այդ աղջիկը։ Դե տենց հեռվից հեռու էլի անկապ։ Հեռախոսով։ Դուք բավոց եք իր այդ կապտվել, այս միամի տեր դու զանգել ու ընկել էր իրան։ Ավելի ճիշտ ինքն էր միամի զանգել։ Հա, այն որ բարձես ում կարելի է։ Քրիստիկի կարելի է։ Քրիստիկն է։ Ինչ է եղել։ Հա։ Ինքը ո՞նց էր ավոր կապտվել։ Դե զանգեց։ Հա, վերցեց։ Արի ես քեզ կապեմ, ես էլ տենց կապնվեցի։ Արի ես քեզ։ Եթե շո մեկը զանգում ասում արի քեզ կապեմ, ուրեմն հաստատ մի բան հետ է։ Որ վերջի վարիանտ։ Կապելու խնդիր ունի ու աղջիկը, ուրեմն հաստատ կապող էլ կլներ, որ կապող կա։ Լավ, զանգ, իսկ քաղաքային հեռախոսի զանգես է բջային։ Քաղաքային հեռախոս, դու վերցեցիր, ալո, բարև ձեզ, ում կարելի է ասել։ Հա, ասեց Երևանին կարելի, ասի ես եմ, ասես դե, ըհը, դու թե մռնվար։ Ահա։ Եվ այդպես շարունակ, երկար ամիսներ, զանգեր, խոսակցություններ ժամերով, սիրահարվել։ Հա։ Հա, եւ հետո տենց հանդիպեցինք։ Ինչ տարիք էր։ Դե ժամանակ ես երեխա էի 8-րդ դասան, երևի ինքն էլ մոտավորապես երևի 8-9-ը, հա։ Ոնց։ Դելի դասարան ոչ թե տարեկան։ Հա, ես տարեկան։ Բա որտեղ էիք հանդիպել։ Կանգառում այդ բարեկամության Գեշերի Սիրահարների այգի կա, հա։ Դե այդտեղից այդ ճանապարհը տանում էր դեպի Սիրահարների այգի, չէ։ Հա։ Այդտեղից էլ պետք է գնային։ Ա պլանավորել եք ուրիշտեղ չձգեցի։ Պլանավորած էլ գնացինք, բայց դե ես Բայց ինքը քեզ տեսել է, թե ինքն էլ էր։ Ինքը տեսել էր։ Ինքը դեպի Երևան էր վազում, Երևանն է հակառակը։ Իրանի փախել է։ Հա, այսպես ֆոտո, ուրեմն ֆոտո վիճանքը տեղից գնացին Կինո Ռասիա, հետո ես Տոմս Արա, դե այն ժամանակ Մի հատ Տոմս Արա ու մտա երկու Կինո պետք է գնայինք, ուրիշուր պետք է գնայինք։ Բայց դիմացի շարք է, չէ՞, որ հանգիստ նստենք։ Հա, չէ, արդեն էական չէ։ Ոչ մի համբյուրներ, ոչ մի։ Հա, երկու հատ Տոմս Արա մտանք Կինո Ռասիան, այն ժամանակ իհարկե կինոթատրոններ, այնտեղ ներքևում կար կաֆե, շատ սիրուն։ Իրան նստացեցի այդ կաֆեն, ասեցի մի ոպե սպասի գնամ բանը, պիրոժնի կոֆե մոֆե եւ այլն բերեմ, գնացի ու գնացի։ Փախա։ Բայց դուք այնքան եք քայլել, որ մարդ սիրունի հետ այդքան չի քայլել։ Հա։ Ախր քայլել հերվից նայել ու ընդհանրապես չմոտիկա, այնքան չտանջվել։ Չէ, ինքը ինձ մոտիկացա, որտեվ ինքը ինձ ճանաչում էր։ Ես պատմում եմ, ի՞նչ աղջիկը դու ես, զանգի կպցրել ա, մոտիկացելա։ Ցենտրից մոտիկա։ Ամենը փախել ես։ Հա։ Էտո փախել ես իրանին։ Հաշիվ ինքն է փակե վերջում։ Չէ, հաշիվը ես փագեցի ու թռա։ Թռա։ Անունը ո՞նց, անունը չեմ հիշում։ Ռուկաս։ Գևո։ Ռուկաս։ Ռուկաս, այ դեմ չէ ներկայացել է Ռուկաս, դեռ չի որ զարմա։ Ռուկասը Ռուկասն է հասկացել։ Շատ լավ, ի՞նչ է կարծում, ճիշտ էս պատմում։ Ես չեմ հավատում ճիշտ ասում։ Դուք նույն դպրոցում եք սովորում։ Չէ։ Իսկ ինքը որտեղ է սովորում։ Անունը չի սկսում, հիշում չի դպրոցը հասկանալի։ Ծառայում էր։ Ծառայում էր։ Օտոս դերեկել է։ Վայ, վայ։ Ես էլ չեմ հավատում, չէ։ Ես հավատում եմ այս պատմությանը։ Չէ, ես չեմ հավատում։ Նուրիբյատ։ Ես չեմ հավատում։ Ես հավատում, ոչ ես։ Ես հավատում եմ։ Այս բոսը քիչ եմ հիմա։ Հետա պրոբլեմը, բայց ես հավատում եմ։ Ես չեմ։ Դատել ասա։ Ես հավատում։ Ես հավատում եմ։ Ես չեմ։ Ես հավատում եմ, բայց մեր թիմը չի հավատում։ Մենք ասում ենք ստիպված, որ այս պատմությունը սուտ է։ Պետք է ասեմ, որ այս պատմությունը օրը ճիշտ է։ Լսենք Գարիկի պատմությունը։
Իմ պատճառով մեր երկիչներից մեկը քիչ էր մնում զրկվեր լսողությունից։ Ինչ էիր անում, ականջի մեջ բազապես տուպը գոռացել ես։ Չէ, չեմ գոռացել։ Ոնց։ Սիվարտ է։ Կամած կրակել է։ Կամած։ Ուղավելն է։ Ոնց ոնց հիմա արանք հարցնում եմ մտածում եմ հիմա ոնց։ Ահ, սխալ խորհուրդ էի տվել իրեն, սխալ խորհուրդ էի տվել ինքը։ Ես իրեն խորհուրդ էի տվել քնելուց առաջ ականջները փակել, որովհետև ես քնելուց առաջ ականջներս փակում եմ, հատուկ բաներ ունեմ փակելու։ Սխալ խորհուրդ, նորմալ է։ Չէ, ես խորհուրդը սխալ էր, ասեմ ինչով, որ ինչով էր փակ, ինչ, բայց ինչով ասել փակին, այդ հիմնականում 200 կիլովատանոց դինամիկներով։ Էն ծամունով։ Ուրեմն կան սենս կան սենս գելեր հատուկ, որ տենց դնում ես ականջիդ մեջ, ինքը ֆորմայի անցնում քնում ես։ Բայց եթե որ այդ գելերից չկա ձերքի տակ, անունը կասես երկչի։ Անդրեն, Անդրեի հետ ենք։ Հետաքրքիր է ովը։ Անդրեն։ Անդրեին։ Անդրեին, այո։ Ուրեմն Անդրեին խորտվեցի, ասի այդ որ ուզում ես հանգիստ քնես, կողքի զայներ չխանգարի, ակաշ դետ մեջ բանդիր, ասես, բայց ինչ, ասի դե տեն ժելեներ, ասես դե չունենք, ասի դե կարաս օրինակ զուգարանի թուղթը վերցնես, ասի ինքը տենց հալվելու հատկություն ունի, էլի զուգարանի թուղթը, չէ՞։ Չէ, ես հիմա խորհուրդ եմ ես կտրում ես կտորը կտրեք, հա։ Ես խորհուրդ եմ տվել որ վերցնի այդ թուղթը, ջրի տակ պահի, որ սենց ինքս էս լուծվի։ Հետո սենց ականջի մեջ ջրի տակ, սենց ինքը սենց հետո գդառնա փափուկ մի բան, սենց քամի ոնց որ, ու սենց կտպտպացնի։ Բայց ասում եմ որ Անդրեն համաձայնելա, տենց արելա։ Այո։ Որտե՞վ ես եմ արել, էլ ստացվելա։ Զուգանի թղթով արել ես։ Հա, արել եմ, ստացվելա։ Իս որերով արժեն լավ է։ Ուկրաինական երկու շերտովները, երկու շերտովները։ Չեմ ասում 100 դրամ է, մի քիչ չորա թե այն փափուկները։ Այդ չորով լավ չի լինում։ Այն երկու շերտովները, որ բաժանում ես երկու մասի։ Մոտավ էլ լավ։ Չորը ջարդում է։ Հա, հետո։ Ասել էի թրջի տենց արա, ասես քամի տպտպացա, մծրակը ջրի մեջ, ինքը քչորանա կդառնա ականջի չափ։ Հետո։ Հետո։ Արել էր։ Հետո միշտ օգտագործես։ Արել էր, հետո մոտ մի երկու ամիս ձեներ էր զգացի ականջների մեջ, զգացել որ ինչ-որ խշշոց կա, մի ականջը մյուսից տարբեր մակարդակ է։ Այսինքն մնացել էր ականջի մեջ երկու ամիս, հա, այդ բանը։ Ո՞նց կարա աչքը, չեմ հասկանում, զուգանի թուղթ դնես ականջիդ, հետո հանես քիչ մնա։ Հետո հանել է, ինչ-որ մի բան մնացել է, էլի ականջի մեջ։ Գնացել էր բժշկի։ Բժիշկը բան էր արել։ Ականջի մեջ էս փորփրել էր, բան։ Մի քիչ թուղթ էր արել։ Մի քիչ զուգարանի թուղթ էր հանել։ Երկար ցուց հանել էլի, չանտրե ջան։ Ռոնալդո դուք մեկել պատի այդ կլորը որից կփածես։ Ականջտա, շուրը մնացել է, կապարիքնա։ Շուրը մնացել է։ Այդ զուգարի դիտի կապարիքնա, դու մարդ ես։ Ահա, այստեղից։ Չէ, մայց իրոք ես գտել եմ մի փոքր շատ բորբոքված երեգի արդեն ականջները։ Ահա որ ասել էր Անդրե ջան, եթե մի քիչ էլ ուշացնես, լսողությունդ կկորցնես, կկորցնես։ Անդրե ասել էր, հա՞։ Անդրե ասել էր, բայց ի՞նչ է եղել, բայց ի՞նչ կարողացել ինք ասել էր, հիշի ի՞նչ է տարօրինակ եղել այս վերջերս, կարող է սուզվել էս ջուրը անցել կամ բան, դա չէ, բան կարող է ու հիշել էր, որ ես իրան խորհուրդ եմ տվել, որ զուգանի թուղթը մտցնի ակաժների մեջ քնի։ Լավ։ Ի՞նչ ես պատմում։ Հավատո՞ւմ ես։ Հա։ Չես պատմությանը, չէ, չեմ հավատում։ Չես հավատում։ Լավ։ Երևան ջան։ Ծայրից ծայր սուտ ասում կա։ Ո՞նց էս վստահ։ Ահա։ Չգիտեմ, ես էլ եմ ավելի շատ չեմ հավատում, կասկածում եմ, որովհետև սկզբից մի քիչ կմկմալով ինքը կարդաց, շոկ ապրեց, այսինքն կարդաց։ Ճիշտ է, կարող է մի քիչ ման դերասանություն արած այդքան տեղը։ Դերասան, դերասան, դերասան լագոտ է։ Մենք կարծում ենք, որ այս պատմությունը սուտ է։ Իսկ այս պատմությունը ճիշտ է։ Ոչ։ Լսենք Ռոբի պատմությունը։ Լոս Անջելեսում ես 10 օր անընդմեջ մտել եմ մոլ, հակել եմ նոր զուգագուլպաներ եւ առանց վճարելու դուրս եկել։ Օքես, բան։ Այդքան քիչ են գումար տալի, հա, փաստորեն։ Ես ուզում եմ հասկանամ, ֆոտոբոբիկ ես մտել ամեն օր մոլ, հակել ու սենց նասկիներով։ Չէ, կոշիկներով։ Կոշիկը քոնը միտեղ թողել ես նշանակում այնտեղ։ Չէ, իմ նասկի վրայից եմ հակել։ Հա, դաժտ։ Ադաժտ։ Ավելի շատ մեր դեպքերում որ տակից, որ չերևա որ
Կոնասկիներ։ Այսինքն մի վարքան, եթե գնում ես ինչ-որ մի տեղից նոր զուգագուլպա հագնես, իմաստն է, որ նորը հագնես, չէ՞։ Եթե հնի վրից նորը հագնում ես, ինչ ես հագնում։ Մի հատ էլ ես ունենում։ Մի հատ ես ունենում, արդեն կեղտոտի վրից հագած, հետո որ հանես, այդ արդեն կեղտոտ է։ Գնդավանը չի գողանում։ Չէ, նույնիսկ կարաս 2-3 հատ հագնես, մեկ ոտքին 2-3 հատ հագնես, ավելի շատ նասկիներով դուրս գաս խանութ։ 10 հատ նասկեր պետք կոնկրետ, թե։ Չէ, 10 օր վանդասկումն է շիվ։ 10 օր ամնացել Ամերիկայում։ Օրը 1 հատ չէ, օրը 1 հատ չէ, գրել օրը 2-3։ Ուրիշ մենակ նասկի թե նասկին հեշտ է։ Նաև հերոստացի։ Նասկին հեշտ է անցկացնելը, ուղղակի հագնում ես նասկի վրա բան չկան, այն մեծ կլոր բաներից ու։ Այ իրականում ով է հանել։ Չէ, մեծ կլոր բան։ Չէ, մեծ կլոր բանից էլ ունեմ։ Ունեմ դին կուրտկեքի բանի վրից ամ սանում։ Չէ, դի կատակ եմ անում, չունեմ։ Ու ոտերը ծխում են կոշիկները։ Ծխում են։ Ես դրա համար միշտ մի երկու ռազմեր մեծ կոշիկներով եմ ամենք։ Մոլ։ Մոլ գնալուց, հա, մեծ կոշիկներ։ Ամերիկա գնալուց ասում եմ, միապեն մոլիս կոշիկներն եք։ Նույնիսկ այնքան մեծ, որ ես այնքան մեծ, որ ես դիմացի մասին միապեն մայկա տեղան։ Չէ՞ դե մայկան չէ։ Մայկա խապում։ Ինչ ես կարծում, ես պատմությունը ճիշտ է։ Սենց բաներ բաբշե շատ են անում հայերը։ Ինքը էլ էնց ֆանտաստիկա չի, ռեալ բանա շատ են անում։ Եվրոպայում։ Պրոստը ես մտածում եմ ինքը կվախենար սենց TV-ով պատմել, եթե ճիշտ դուրս գա, իրան էլ չեն թողի Ամերիկա։ Չկա էնց բան։ Ես հավատում եմ։ Նիպոյմը նիգող։ Ես էլ եմ հավատում, կարա եղած լինի, պրոստը այդ մի բանը, որ մտածում չէր ասի, էլի, շատ ոքի։ Դու կարծում ես կասեր TV-ով դրա մասին։ Ապա նենց բաներ ասա TV-ով։ Բայց ես էս պատմությանը չեմ հավատում։ Ուրեմն ես էլ չեմ հավատում, չեմ։ Իս դու ուրեմն։ Ես հավատում եմ։ Դու հավատում ես, ես չեմ հավատում, դու։ Չեմ հավատում, չէր ասի ինձ թվում է։ Այո, ինձ էլ ինձ թվում է, կասը, եթե առած լիներ, ավելի հպարտությամբ կասը, ոչ ասում։ Մի քիչ ճամաչելով ասում, դրա համար եմ կասկածում ոչ արա, հա։ Մենք կարծում ենք այս պատմությունը սուտ էր։ Իրականում այս պատմությունը սուտ էր։ Լավ, լսենք Գարիկի թիմի վերջին մասնակցին։ Ես որոշ ժամանակ աշխատել եմ Միկի Մաուս։ Երևանում։ Այո։ Միկի Մաուսի հագուստով, հա։ Այո, անճանաչելի Միկի Մաուսի հագուստով։ Բայց աշխատել ես, թե պարզապես ինչ-որ տես հագնված տեսախցիկ էր, Միկի Մաուսի գլուխը հանում եք եւ գլումով նետակից դուրս գալիս։ Ոչ, գլումով այդ ժամանակ գոյություն չուներ։ Որ թվականին էր։ Ես ամուսնացել եմ 99-2000։ Այսինքն դու գումարով երեխաներին ինչ-որ ուրախացնում էիր։ Երեխաներին չէ, ես կանգնած տոմս չէ, ասենց դա ի՞նչ է դրա օննա։ Բուկլետ, ֆլայեր էի բաժանում, այո։ Ինչ էր ֆլայերը։ Մանկական սրճարանի։ Մանկական սրճարանի ֆլայերն էր, այո։ Դիմացել հայտնի շատ փղիկներ կանգնած։ Մեջը ով էր։ Փղիկի մեջ չգիտեմ ով էր, բայց Անդրեն էր։ Չէ, Անդրեն արդեն այդ էր փակած։ Այդ փակվա։ Դրանից հետո։ Այո, Անդրե ջան, վատացնեմ, մարե շարունակվա մինչև հիմա այդ վատացումը։ Այդ գլխիդ էր այդ Միկի Մաուսի բանը։ Միկի Մաուսի գլուխը ձեռին։ Անտամուս sense show էր ձեռին գլխը։ Հա։ Եվ ի՞նչն էր։ Դա ի՞նչքան ատել։ Ինչքան ատևի 2 ամիս շարունակ ես աշխատել եմ շաբաթը 2-3 օր։ Ամիսը ինչքան։ Ամիսը չէ, օրը 3000 դրամ։ Հա, օրը, հա։ Օրը 3000 դրամ, մոտորապես 8 ժամ աշխատում եք։ 8 ժամ։ 3000 դրամ։ Իսկ դու խոսում ես, թե պարզապես տալիս ես։ Տակից խոսում ես, բայց ոչ մեկ չի լսում։ Միկի Մաուսի ազգությունն եմ ուզում իմանալ։ Ոչ մեկ չի լսում ինձ, որովհետև ված բարեր էի ասում սովորաբար, որտեղ աչքերս է չէր նորմալ կարում տենել։ Աչքերով էր տենում, թե բերանով։ Հիմնականում այդ կենթանիները բերանից։ Չէ, իմ աչքերը իր բերանի ու այս մոմենտը չէր ստացում, էլ այդ պերիսկոպի պահը։ Բայց այս ժամանակ Միկի Մաուսներ կան Երևանում, ավելի շատ սովետական 30-ական թվականներից Միկի Մաուսներ կան։ Բայց Երևանում նկարում։ Իհարկե կար, Միկի, ես 7-8 տարեկան երեխայի Լենի հրապարակում Միկի Մաուսի հետ նկարում էին ու արդյոք։ Հա։ Չէ, ինչ-որ տեքստ ունեիր մշակած, գովազդային տեքստ կար։ Ոչ մի բան, ուղղակի մարդիկ ասում էին։ Սրճարանը, ո՞նց էր սրճարանի։ Ես Միկի Մաուս։ Իսկ սրճարանը անում Միկի Մաուսը։ Ես սենց էի անում։ Որտեղ աչքերս տեր, բերանս տեր, իսկ այդ անցքը այստեղ։ Հա ինչու զեր կաներ, մեկա չէ։ Չէ, հաց ոնց էին ուտում, ներսը հենց, մեջը ունեին, ոների վելի տերերի ոնց էին։ Ես կես ժամ ունեի տերերի գնում էի տուն, որտեղ կարա այդ սրճարանում ուտեի, բայց ինչ չէր դզում, որ ես այդ շորերը բան։ Լավ, ինչ ես կարծում, Սոֆիա ջան։ Ես մի տեսակ հավատում եմ։ Հավատում ես դու։ Էլի չես ուզում ասես ինչ։ Դե ինտուիցիայով։ Ինտուիցիա, լավ, լավ, լավ։
Դու ինտուիցիան ես։ Ուզում չհավատամ, որովհետև որտեղ գորին չեմ պատկերացնում այդ վիճակում։ Այդ վիճակում։ Բայց եթե կյանքը ստիպել է այդ մարդուն։ Իհարկե, վատ գործ չկա Երևանի։ Վատը չէ, այդ եմ ասում, հա։ Լավ, արի հավատանք։ Հավատանք։ Գորնամ երենգերնա։ Ցավատանք։ Սուճի ասի։ Սոկաժան, դու ես հավատում։ Ինչ ունի մեզ խաբելու։ Իմ դիմակիցները հավատում են, ես նույնպես ուզում եմ հավատալ այս գեղեցիկ պատմությանը, որ Միկի Մաուսից դեպի հանրաճանաչ հեռուստա և ռադիո հաղորդավար է դարձել մեր սիրելի Եգոր Գլումովը։ Սա ճիշտ պատմություն է։ Բայց իրականում այս պատմությունը սուտ է։ Լսենք մեր թիմի վերջին մասնակցին։ Սոֆիա ջան, լսենք քո պատմությունը։ Մի անգամ Ֆրանսիայում ես պատահական ընկել եմ գետը և ինձ 1 կիլոմետր տարել է։ Հետդ մետր կար։ Ոս 1 կիլոմետր։ Դո բանեք։ Շո լրացավ, հանեք։ Հաշվ։ Սով դու սարի է, մնաց 100 մետր։ Մետրն է պրծել։ 999 մետր ամնաց է։ Մետրը պրծավ։ Իսկ որ քաղաքում։ Դե չէ, սա իրականում սխալ է ձևակերպած, որտեվ ես հաստատ տենց կոնկրետ չէի ասի։ 1 կիլոմետր չէ, բայց տենց մոտավորապես։ Մոտավորապես 980 մետր։ Լավ, իսկ որ քաղաքում էր իրոք։ Փարիզում։ Չէ, ասեմ, իրականում ենք այդ ժամանակ գնացել ենք նկարահանման։ Ինչ էիք նկարահանում։ Վերադարձ հեռուստա նովելը։ Վերադարձ թաց շորերով։ Նոտրդամ դե Փարի վերադարձ։ Հա, ու իրականում ինձ համար էլ էր ահավոր զարմանալի, որ տենց ահագին ես գնացի, որովհետև չէր նախատեսվում, որ այդքան պետք է ես լողամ, բայց քիչ էր թիմը, շատ քիչ քանակի մարդկանցով է։ Միրոպե, այսինքն չէր նախատեսվում, այսինքն հատուկ էր այդ, որ դուք պետք է ընկնեիք գետը։ Հա, չէ, սցենարով տենց էր, որ պետք է ընկնեի, բայց իրականում ես տենց չնախատեսվածից ավել գնացի, որովհետև 100 մետր էր նախատեսած, 1 կիլոմետր է գնացել մարդը։ Օպերատորներ ու ռեժիսորներ, ուրիշ մարդ չկար ու տենց։ Հա, դու ընկել ես Նոթրդամում, դուրս ես եկել Փարիզի արվարձաններից մեկում։ Օպերատորը դեն էր։ Օպերատորը մեջքի վրա նկարել է։ Լավա, լավա, արի։ Լավա, մի քիչ էլ վեր դուրս եք գալիս։ Սոֆիային 900 մետրից կանեմ։ Ո՞նց ընկար ջուրը։ Չէ, ընկա տենց շատ զգույշ եւ միտումնավոր, բայց չնախատեսված տենց լավ որ ձեր կազմը, անձնակազմը տեսնում է, որ դու գնալով փոքրանում ես։ 9 անգամ բրի։ 9 անգամ։ Ու էլ չես երևում։ Իրանց ռեակցիան ի՞նչ է։ Այ, սուրքին ածս աղջիկ։ Չէ, հասի փոցան։ Հետա դա տոմսի փողը խնայում է։ Ինչ արեցին իրանք։ Դա չգիտեմ, ես դեռ անկախ վախեցած այդ ժամանակ չէի։ Բայց հիշում եք փորձել ա՞ք ես փրկի։ Դա դա նայում էին իրանք։ Ես ի՞նչ լավ ախտվում։ Մի գախնիկ բացեմ, ես երբ որ ես լողալ գիտեմ, բայց երբ որ սկսում եմ ծիծաղալ, սկսում եմ խորտակվել ու այդ վիճակը պատկերացրես Սոֆիայի բոլոր ծովի նկարները։ Չի շտում, չի նկարում։ Սոֆտը կանեմ խնդա։ Նույն ձեպ հեծանիվ են կշում, հենց ծիծաղում։ Դնեց եք ուրաց ուրաց ուրաց։ Նոշոր դու հենց սկսում ես ծիծաղել, սկսում ես խեղթվել։ Ջերում։ Ու հենց սկսում ես խեղթվել, ավել ես սկսում ծիծաղել, սկսում ես ավել ես։ Մի ծիծաղը, մի ծիծաղը, մի բան չենի։ Ես հենց ծիծաղում սկսում եմ աչինիս ճանգրել ու ռոմինսը չկաց։ Ուրախ մահ է։ Հա, դուս բլբլա։ Հետո դու ինքը դուրս եկար գետից։ Չեմ հիշում։ Չէ, հասան օպերատորն ու ռեժիսորը վերջապես։ Հասան։ Ես երբ որ սկսում եմ ծիծաղել, բոլորին գրում է, որ ես լաց եմ լինում։ Շատ տենց խղճալով ինձ հանեցին, բայց ես իրականում։ Բայց իրանք հանեցին։ Բայց ոնց մտան գետը անեցին, թե էլի ափի մոտ սпасելով եկար, ասենց են փեդը գցեցին, ասենց։ Վերեցին, դու դեմքի վրա էր, երբ որ քեզ ափին հանեցին։ Դեմքով դեպի ներքև։ Այսինքն էր արդեն լոգո։ Վերջի 3 րոպե։ Չէ, որտեղ դեմքով վերև արդեն всё։
Դեմքով ներքև։ Դետ եմ ասում։ Հա, այտենց։ Ուտի ծաղում են։ Բում։ Ուտի ծաղումա ներքև է տեղում ախում։ Ուտի ծաղանում ձգտեր են պայնում, բանչի ամերում։ Եթե ամենապտանգավոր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 վ
մենթի մեջ են բանն է, էլ են քարանձավնա, որ ծիծաղելուց մահանում է։ Ահա, այդ շատ լավ սերիա։ Այդ լավ սերիա։ Ինչ էդ պատմի, էդ էդ սերիա։ Սա մոստի վրով գալիս է։ Եվ գալիս է։ Այդ լավն է, դեմ որ ծիծաղում։ Հա ու քես անացին օպերատորները։ Օպերատոր ռեժիսորը, մի հատ օպերատոր է։ Օպերատորն ու ռեժիսորը, հա։ Այո։ Որոնք նաև դերասաններն էին ընդհանրապես։ Հասկացա, ուրիշ հարցեր ունեք Սոֆիայի ֆանտաստիկ պատմության Ես չեմ հավատում այս պատմությանը։ Կարող է եղել ինչ-որ մի բան չափազանցած է, կարող է չի կարա չափազանցած, այսինքն այս պատմությունը եղել է, կարա հումորներ անի ընթացքում, բայց պատմությունը, որ ինքը ընկել է, ու մոտավոր 1 կիլոմետր, ասենք թեկուզ 500 մետրն է լավ, 500 մետր է, հա։ Ես չեմ հավատում այս պատմությանը։ Գորը չի դուել չես հավատում, ես էլ չեմ հավատում։ 10 մետր լիներ կարող է հավատալ։ Դե ասում ես, շուտ բռնեցի։ Խալաստ, մեկի 0 գրած։ Լավ, կեսը, կեսը գոնե։ 2 3-0 ավելա փաստը։ Այսինքն 10 կիլոմետր։ Դու բարձր վերջից լվացվել ես։ Այ այդ եմ ասում, էլի կարա։ Տոտիկը չէ։ Ռեժիսորն ու օպերատորը ոչ չեն թողել լվացվի, փրկել։ Հա, այդտեղ այդ կարա։ Այսինքն 1 կիլոմետր է հետո այդ փրկել։ 1 կիլոմետր լվացվելով ես գնացի։ Ես էլ չեմ հավատում այս պատմության ընկերներ, ես դեսը համաձայն եմ։ Մենք այս պատմությանը չենք հավատում։ Դե լսենք։ Իսկ իրականում այս պատմությունը Դինչ 2-1 հաշվով հաղթում է մեր թիմը, անցնում ենք երկրորդ փուլ։ Անցնում ենք երկրորդ փուլ, ընթերցեմ երկրորդ փուլի կանոնները։ Մասնակիցները կարծում են իրենց կողմից նախորոք գրված երազանքներ, որոնք ժամանակին ունեցել են։ Մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը, թե թիմակցինը։ Այս փուլում ճիշտ պատասխանի արժեքն է 2 միավոր։ Սկսում եք դուք, Երևանից ենք սկսում։ Երազել եմ ցանկացած բան վերցնել հեռուստացույցի միջից։ Ցանկացած երազել եմ ցանկացած բան վերցնել հեռուստացույցից։ Հա։ Հա, երազել ես, երազել ես։ Վախում եմ պատկերացնեմ ինչ կինոներ էր։ Դու չի պատկացա Երևանի հեռուստացույցը, ասես քերած էկրանը։ Այս կոպիշ։ Հա։ Մի քիչ փոս ընկած էկրանը։ Ատամի, որտեղ կարողա համը բանը։ Չի գալի։ Գործել է։ Եվ էկրանները սենց էր, չէ՞։ Այո։ Կամոր, կամոր հաց է եղել, չի կարացել վերցնի, կեչուպա բերես ես մնացել։ Էկրանին տենց տեղով։ Ես ուզում եմ այդ հերոսացույցը տեսնել։ Չկա, արդեն կրծել։ Որ տարիք է երազանքա, դա։ Առաջնակարգ։ Ես դեռ տարիք չեմ ընկալում։ Էդի որ ոսկի 7 տարեկանից հետո է որն է էդի։ 7 առաջնակար ուտ։ Չեմ կարող։ Էդ որն է որ տորթի վրա ասես մեծ գրած առաջնակար ծնունդ։ Ինչու՞ ես Ա, Ր, Ինչ է դու։ Քանի տարեկան է իր ժամանակ եւ այդպես։ Հարցը դեռ քան կարևոր է, հա, որ ուզեմ անեմ, եթե 16 բարձեր ինչ էր ուզում վերցնել։ Այո, եթե 4 նույնիսկ ծուստվել, ինչ էր ուզում գա։ Ճիշտ ծուստվել։ Երևանի երազանքը լսեցինք։ Այո։ Հիմա լսենք Սոֆիայի երազանքը, տեսնենք երազանքները խառնվել են թե։ Խնդրեմ Սոֆիա։ Իրոք։ Երազել եմ խոսացող առյուծ ունենալ։ Ինչ պիտի խոսեր հետը։ Հլնայ շորիկս լավնա։ Լավնա։ Ինչ պիտի խոսեր։ Ինչ որ ինչ խոսայ հետը։ Մի հատ մուլտիկ կար, տենց Լիբյոնը կար մեջ, ա իրան շատ էի սիրում։ Կրիայի հետի, Կրիայի հետի Լիբյոնը կար։ Յանա Սոնկե։ Լիբյոնը շատ էի սիրում, ուզում էի ինքը իմ տենց
Իմը լիներ ու տելևիզիան վերցնել վերցնել չէ։ Հա, կարելի է, օրինակ դուք տենց անեք։ Հա, Երևանը կարա դար ճիշտ։ Հա, ես Երևան համարեն արուցը կվերցես, ո՞տա գնդակի կողքը։ Երևանը Երևանը դա կմիկը մարուց արի։ Երևանը դա վերցներ, սпасեր մի 50 տարի հետո ողան։ Այսօր արուցը սաղկեր բաց մեծանալ։ Просто աղջիկները մի քիչ ավելի ուրիշ կենթանիներ են ուզում տենց, այսինքն փափուկ, ապաստակ։ Ինչ, ես իրենք կատված գիներին շատ եմ սիրում։ Հա, հա, տես։ Ասաց։ Կատված գին բան փոխեց, հա։ Երազանքները ճիշտ են ընկել, թե խառնվել են։ Ոնց որ ճիշտ են ընկել։ Ոնց որ ճիշտ են ընկել։ Շատ լավ։ Ինձ էլ է թվում որ ճիշտ են ընկել։ Հմ։ Միսկ ես։ Ինձ էլ է թվում որ ճիշտ են ընկել։ Մենք կարծում ենք, որ երազանքները ճիշտ են ընկել։ Երևանը իրոք ուզում էր հերթացուցից բաներ վերցնել, եւ Սոֆիան ուզում էր հարուցը։ Միչեւ մայլ ուզում է։ Ինչեւ մայլ երկուսն էլ ուզում են։ Իսկ իրականում Սոֆիան երազում էր հերթացուցից վերցնել առարկաներ, իսկ Երևանը խոսացող հարուցի ունենալ։ Լսեն Գարիկի թիմի մասնակիցներին, Գորին։ Գորին լսենք, շատ լավ։ Առաջինը։ Ես երազում եմ, որ մեր գյուղում պատերազմ սկսվի։ Զաշտու։ Ձեր գյուղը որտեղ է։ Ռուսաստանում։ Ռուսաստանում ո՞ր քա, ո՞ր գյուղն է անունը։ Իրբեյ։ Իրբեյ։ Կակակ։ Красноярский край, село Ирбей։ Իրբեյ։ Իսկ ինչու պատերազմ սկսին։ Դե ես փոքր ժամանակ չէի սիրում երաժշտական դպրոց։ Իսկ ինձ ստիպում են, ես գնա երաժշտական դպրոց, ու ես հասկանում եմ, որ միակ դեպքը, որ ես չէի կարա գնա երաժշտական դպրոց, դա կներ որ եթե Քշնամուտ անկերը կամ ռումբը ինչ-որ ֆաշիստական, հա, տանկեր։ Այո, որ գյուղը պատերազմական վիճակում գտնվեր, օրինակ մեր երաժշտական դպրոցը վերածվեր բազայի, չէ՞։ Տրակեր, բոլորը այնտեղ մեռնեին, մնա ես մենակ պատրվածքով։ Բայց դեր թուրը հանեիր, չէ՞, գայր ասել ու թուրը չէ, շատ-շատ նոտաները, այտենց լավիշաները։ Չէ՞ կարող պարզապես չգնայիր, թե՞ տանեցիները ստիպում էին։ Նա ստիպում էին երկրորդը հայրիկս այնտեղ միակ բժիշկներ ու ինչ ասես արել են, որ այդ երաժշտական դպրոցից ինձ հանեն դուրս, չի ստացվե։ Հասկացա։ Լսենք Նարեկի երազանքը։ Ես երազել եմ, որ մեր մանկապարտեզը տրակի։ Ես ինչ տերորիստերի ես ինքը։ Բայց էլի նույն պատմություն, ա՞ ոչ գնա։ Որ չգլը, որտեղ էր Երբեյ գյուղում էր, Երբեյ մեր գյուղում էր։ Այդ էլ ձեր գյուղ։ Որտեղ։ Այդ էլ մեր գյուղում էր։ Վեդին։ Վեդիում։ Վեդի մանկապարտեզ է հենց։ Հա, հա։ Չէր սիրում, հա, մանկապարտեզ։ Որ սիրել չէ, սիրում է, ուզում է տրակի։ Շատ է սիրում, ես այս սիրում տրակի։ Ուզում է ելակներով տրակի։ Ունավոր։ Հա։ Ծիածանով գրակեն վրենց ընձ ելակներ տրակի։ Այ։ Չէ, էլի դե Գորինը լավ էր, գոնը հերրու էր, էլի շարքը։ Մեջը դիտակ պայտածելու է, սամանին մոտ այդ բանը։ Լավ, քանի որ պատմությունները շատ նման են, շատ չեն կարա։ Բանը եկեք հիմա մի հատ դեդուկտիվ մեթոդով։ Երաշտական, եթե որոշենք, որոշենք, որնա։ Երազանքները ճիշտ էին ընկել, թե սխալ։ Այստեղ ախր երկուսն էլ երաշտության մարդ են։ Ես ուզում եմ բան տրամաբան եմ։ Ա ինչ ես կարծում։ Երազանքները ճիշտ են ընկել թե հակառակը։ Դե մի բան ենք անում, վերլուծենք նա ասինքը, լսենք ինչ է, հա, հա, շտապենք, հա։ Չեմ, ախր բանը երկուսն էլ երաշխության հետ կապ ունեն։ Հիմա որ բանը հասկացա՞ր ինչ եմ շտապեցնում։ Դա։ Ես չեմ ուզում կրվենք։ Ես, չէ, ես եմ։ Եթե սոֆան ասի, լավ, ես վերջը։ Սոֆիա ո՞նց ես կարծում։ Ես թվում է ճիշտ են ընկել։ Ճիշտ են ընկել։ Գորը ուզում էր երաշտական դպրոցը։ Ես թվում է Գորը մանկապարտեզ չի գնացել ուղղակի։ Ծածկվել։ Մեծ ծածկվել է միանգամից։ Նարեկը երաշտական դպրոցը մանկապարտեզը տրակի։ Ոչ մանկապարտեզ, ոչ դպրոցը։ Ես թվում է երկուսն ուզում էին պայթասնեին, բայց դե ինչ բնականաբար։ Քանի որ Նարեկը
Երկում է, դժվար երաշտական դպրոց ուզենար պայթասներ, էլի։ Հա, տենց դու խորացա։ Հա, էլի։ Ուշեղ էր։ Իս գորը չնայացելի երաշտության մար, երաշտությանը չպող մարդա։ Գորը կարար էլի մանկապարտեզի վրա, բայց երաշտական դպրոցն իսկում է ինքը մանկանից։ Գուզեր վնասել։ Այսինքն սենց իսկում է հակառակն է, էլի։ Հակառակն է, դու կարծում ես ճիշտ էր ընկել։ Իսկում է Մի ռոպե, նարեկ երոզում մանկապարտեզը։ Չէ, խառնեցի։ Հա, ուրեմն չի, չէ, ուրեմն հակառակը չէ, ուրեմն ճիշտ է անգել իրան։ Որը երկուսն են։ Ասում ենք, չէ, որ երկուսն են ավելի քիչ պատասխանող են, արդեն հասկացան, բայց մենք կարծում ենք, որ երազանքները ճիշտ են անգել։ Եկեք, չես կամ ոչ ենք, որովհետև իրոք բան է, բարթե։ Երազանքները ճիշտ են անգել։ Շատ լավ։ Իրականում գորը երազում էր որ Երևի։ Իականում գորը երազում էր, որ երաժշտական դպրոց չգնա, իսկ Նարեկը մանկապարտեզ։ Այո, ճիշտ եք, ուրեմն ասել։ Դե ինչ ասանք երրորդ փուլ, ծանոթացնեմ երրորդ փուլի կանոններին։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Մենք պետք է պարզենք, թե կոնկրետ ում հետ կապ ունի կասկածելի հյուրը։ Ճիշտ պատասխանը 3 միավոր է, բայց սխալվելու դեպքում 3 միավորը կանցնի մրցակից թիմին։ Չէ։ Եկեք հրավիրենք մեր կասկածելի հյուրին։ Սկսենք Նարեկից։ Սա իմ թութակն է, իրան ինձ դա չի են տվել, երբ որ շանս համար կեր է յառնում։ Գարիկ, սա մեր հարևանի թութակն է, որին մի քանի անգամ թաքուն ուզեցել եմ բաց թողնեմ։ Սա իմ թութակն է, ու այս վանդակը մենք գնել ենք հենց թութակի աշխատած փողով։ Օ, լավ, սկսենք Նարեկից։ Այսինքն դու շուն էիր, շանամար կեր էիր գնում, հա։ Ինչքան ավելացավ, այս թութակը ինչ արժի էլի, որպես զդաչի տվեցին։ Այդ ինչքան կեր էր, որ այդքան զդաչի ստացա։ Մի տոննա կեր է առել երևի։ Չէ, չէ, չէ։ Իսկ ի՞նչ թութակ է իրաբանը։ Չեմ թողում պատասխանել։ Հա։ Ինչ թութակ է, ինչ թութակ է։ Չէ, իրաբանը ի՞նչ թութակ է այդ։ Պարոդա։ Կա՞կա է պարոդա։ Ահա, չգիտեմ, այտենց։ Չկա, դա սովորական թութակ է։ Սովորական թութակ է, բայց ունեն պարոդա։ Չէ, դա ես իմ այտենց հատուկ պարտադիր չի, որ բոլորը այտենց ունենան հատուկ ինչ-որ անունը։ Իսկ հոսում այնքը։ Չէ, կա կակադու, կա արա, կա ժակո, կա դոբերմանչո է, դոբերմանչո։ Բաունիստի պապուգայ, բաունիստիկ։ Այո, տենց կա։ Դե ես տենց չգիտեմ ինչ է։ Ստաչի է։ Ես թութակ չեմ սիրում, անկեղծ ասած։ Ես բավական թրջուն չեմ սիրում։ Այսինքն սա ստիպված քանի տարի է պահում։ Ստիպված դա չի։ Երկու ամենաշատ։ Բայց ես ինչա, լուցկի է, ինչա որ զնա։ Չէ, դե։ Ծամունա։ Ես կամ ես դաչի տեղ տվել են Նարեկին, Նարեկը ուրիշ խանութում տվելա, չեն վերցրել։ Վրացել են։ Բայց մի վարկա, դաչի տվել են թութակը, ստիպված վանդակը իր մի 20-30,000 դրամ փոխած։ Չէ, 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 ինչ ես խոս, վանդակը վերցրել եմ ուրիշից։ Ուրիշից վերցրել ես։ Թութակին ո՞նց վերցրի տարի։ Կարոպկով։ Ոչ որ կարոպկով տալիս են։ Ոստիպած երկու տարի։ Բայց շատ չեմ ուզում, էդի։ Ես չեմ ողում։ Բայց մի մարկե ոսկա, այս մինիմումի 3500 կամ 4000 դրամ փողը է, դից դաչի են։ Մենք ունենք 3000 թութակը։ Թութակը։ Նարեկ ջան, ամի 3000 դրամանից թութակը ավելի է, ավելի է, քան ավելի է։ Ավելի ցակ ուրեմն ավելի վատ։ Ավելի վատ։ Էդից դաչի չորը փողը։ Շանկե, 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 տանգա։ Ինչ ունես փողը։ Շանկե, տանգա։ Շանկե, Մոտավորապես նա կարող է շատ թանկ շունը, շատ աուտում։ Շանկեր լավ, շանկերին ինչքան ես փող տվել արդեն։ Մոտավորապես մի 6000 դրամ։ 6000 դրամ։ 3000։ Թութակը 3 չի, թութակը 12, 13 կամ։ Չէ, լսի, ես ա շանկերը։ Մոտավորապես նա շանկերը վեկալ էր գնացել։ Չէ, խնդրում եմ, զրոյից սկսում ենք։ Թութակը 3000-ը շանկերը։ Թութակը 13 է։ 13000։ Հա։ Չի կարես թութակից հիմար թութակը դերեք որ թութակը։ Չէ, չէ, բայց դա սա հիմար էլի։ Չէ, խոսում ա թութակը։ Մա երեքիցս մեկը կվիրավորվի։ Ես չեմ սիրում, ես չեմ ողում, բայց տնեցիք իրան շատ են սիրում։ Բայց դա 13, այսինքն դու տվել ես իրան 20000 դրամ, 13000 դրամի տեղը ես ա տվել 1000-ը հետա տվել, 1000-ը եղել է մոտը։ Հա, հա, հա։ Առավոտ էր, առավտուր չէր արել, որվա սկիզբ էր։ Բայց ասացի լավ վաղը կգամ կվերցնեմ, ես ինչ-ես կարծում։ Չէ, դա ցտվես։ Ես ցտակի ես պատում ջանիս։ Ասի կտանեմ տուն կուրախան ընտնեցիք, սիրում եմ։ Ինչ շունակոնը։ Շունեջ։ Ինչ շուներ։ Շունը չկա, թութակը մնացածում։ Ռոտվելլեր։ Ռոտվելլեր էր, հա։ Ինքը չհասցրեց մեծանա, տենց փոճուրել սատկեց էր։ Օրը, օրը։
Ուղղակի ասենց ասեմ, իմ համար շատ բան է, էլի մի քիչ տարօրինակ է, որ 13000 դրամի նախ դες վալնիստի է ոնց էլ, թութակները 13000 դրամ չի, 3500 դրամով թափած, հա։ Շատ հեշտ է։ Չես կարասյանից 3000։ Չէ, շատ կարելի։ Կամ էլ ինձ խափել են։ Լավ, լսեն Գարիկի։ Հիշեն Գարիկի։ Մեր հարևանի թութակն է, այո։ Մի քանի անգամ ուզեցել եմ բաց թողնել։ Մի քանի անգամ այո, ուզեցել եմ բաց թողնել։ Թաքուն։ Այո։ Իսկ ինչի համար ուզում էիր ազատել թութակին եւ Եվ ինչ։ Ինչ եւ ինչ։ Ազատության մեջ։ Սկսեցիր ինձ թվաց շարունակություն ասած կիմանաս։ Հայտ ինչ որ բանկի դերքո մասին պատմում էր, որ այդ թութակը հետևից էր ընկեր, ինչ ինչ էր։ Չէ, ինչ էր ուզում բաց թողնել։ Ինչի՞ օրինակ։ Խանգարում էր ձայնը։ Գիտեք, այս թութակը զույգ ուներ։ Ես իրան ոնց որ տեսել եմ, երբ որ ինքը զույգ ուներ, ինչ երջանի կաշվի թութակ էր։ Հա։ Հետո իա զույգը ոնց որ ցանը հիվանդացավ զույգը եւ ոնց որ մի օր արթնացավ ինքը, տեսավ զույգը չի արթնանում։ Դրանից հետո այս թութակը շատ տխրեց։ Ո՞նց էի էմոցիաները հասկանում, ես դու։ Չենց հետաքրիա դու ինչքան ժամանակ ես անցկացում ձեր հարևանի տանը։ Հաստատ պետք է ճշտեմ։ Էդի հարևանը չէ, հարևանում ունի։ Թութակը ես իրենց տանը չէ, իրենք թութակը ամառը դուրսն են դնում։ Բայց մեծ շատ ուրախ է, նա ինչ էր անում։ Ես չէր որ ինքը թխուր ցուցակն է, թեյվերի տակն է ուտում բան։ Չէ, եթե քո ականջը քորա գալի թխուր է սլում, չես քորում ականջը։ Չէ, ականջի հետ էլ ճամ կան դրած։ Մարդիկ ուրախությունը չեն ականջը քորում, ոչ ցուցակները։ Հա, չէ դուրս է դրված է ցուցակը, հետո որ դուք սատկեց։ Զույգը ասա, հա, սատկեց, ինքը դեռ շատ թխուր էր, անտրամադ իր բան։ Քարիկ դելա խափու։ Սենց հայելի մոտ ամբողջ օրը նստած էր, դե որ դուրս էր տեսնում է անդադ։ Միշտ սպասում էի որ երկրորդ թութակ կբերեն իրան, երկրորդ թութակ կբերեն, մի վա կներես։ Դե միշտ սպասում էի որ երկրորդ թութակ կլինի, երկրորդ թութակ կլինի, չէր լինում, այս մենակություն իրա վրես ազդում էր։ Ասում էի դե վերջը բաց թողնեմ գնա էլի, գնա իրա բախտը գտնի։ Հիմա կարող է ինքը ծիրարվի սովորական մի ծտի վրա երջանի կապրի։ Բայց ինքը սատկեր բնության մեջ։ Ինչի՞ վանդակի մեջ չի ծնվել էս թութակը։ Դա թութակ բառը։ Չէ, ինքը ծա ձեռնացու, ոնց են ասում, ձեռն Չեն ասում, որովհետև տենց չի էս թութակը։ Ինքը էս թութակը հենց բաց թողել, իրոք հենց բաց թողել, ինքը մի անգամից կգնար մի օր հետո կսատկեր։ Ինչ գիտես։ Մեքենայի տակ կգներ, կատուները, շները կուտեն, դու այդքան չես ֆայլ։ Ինչ գիտես։ Ո՞նց ինչ գիտես։ Հա ինչ գիտես որ տենց Երկրներ համար։ Երկրներ ծարի վերևը իր համար ճու մի բան ուտեր տեր էր բան։ Երբ ես վերջին անգամ ցուցակ տեսել ծարի վրա, այնտեղ ապրող։ Չեմ տեսել, որովհետև կոպես են մտածում ու չեն բաց թողնում ցուցակը։ Ուզում էի բաց թողնել։ Այո, բոլորը բաց թողեն, մեր երկնքում ցուցակները կնեն։ Ցուցակի երամներ գեղեցիկ։ Ու հարևանին չէի ասել, որ դու ես արել թակում։ Ահա։ Ասպաբացից է ցուցակը։ Save to tag։ Մի քանի անգամ մերոնք ստոպ են տվել, ասել են ի՞նչ գործում ես, քոնը չի։ Ու շատ դրամաբանական բան են ասել, որովհետև իրոք իմը չի ի՞նչ գործում։ Լավ։ Բայց այս ձերքեսը որ գնում էր, ուզում էի որ իրամ ազատության մեջ տեսնեի, թե կուզմի 10 րոպե, մինչև այդ ճայը։ Հայա։ Միջև կատուն։ Միջև կատուն։ Լավ, մենք գորի Փորձեր արել եմ ամեն դեպքում։ Լուս իր վերհիշենք գորի պատմությունը, որ թութակը Սայմ թութակն է, վանդակն է, ուրեմն իր վաստակած գումարով ենք առե։ Ա պատմությունը հետեւյալն է։ Որ դեռ աշխատում։ Միկի Մաուսը աշխատել է թութակը։ Արդեն չի աշխատում, մի անգամ աշխատել է ու իր երկերը։ Միկի Մաուսը Դոնալդ Դակ, բանա աշխատում։ Հերվից սկսեմ պատմությունը, տղայիս, ավակ տղայիս բացատրում է։ Կներես Վալնիստի։ Վալնիստի papugay անունը Ժակոյա։ Ուրեմն տղայս բացատրում է, որ յուրաքանչյուր տղամարդ պետք է կարողանա վաստակի իր տանիքը եւ այլն, եւ այս թութակը արդեն կար, գեղեցիկ ավելի տանիք ուներ, քան սա։ Եվ իմ տղան ասեց, բայց ոչ բոլորը, ասեց, օրինակ ով ոչ բոլորը, ասեց, օրինակ մեր Ժակոն, տղամարդը, բայց չի վաստակե։ Երջի ես տուպիկ տվեց կարելի ասել։ Հա, կարելի ասել տուպիկ տվեց, 2-3 օր հետո մեր ընկերներից մեկին հանդիպեցի, որը շատ հայտնի մարդ է մեր հանրապետությունում։ Չի ասել, անունը պետք չի ասել։ Պետք չի ասել, սիտկոմներում ան նկարվում ու տենց խոսակցություն գնաց, որ իրանց սիտկոմներից մեկում կենթանի է պետք։ Ասցի լսի, լուրջ թեմա ունեմ տղայս հետ էլի, ասենց ասի, կտամ նկարեք, ինձ կբերես 6000 դրամ կտաս իր ներկայությամբ, որ պետք է գնանք, սենց բան առնենք։ Ասաց օքեյ, բրատ, հարց չկա։ Վեցիրակ Ժակոն նկարահանվեց մեկ սերիայում 6000 դրամ տվեցին, գնացինք
լավ գեղեցիկ իջ վանդակը գցեց։ Այս վանդակը, չէ՞։ Այս վանդակը առանց չուշացրեցին փողերը, հիմնականում ուշացնում են։ Ոչ, ինձ միանգամից ներեցին։ Իսկ ուրիշ սերիալներից հրավերներ չէ՞։ Չէ, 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 չէ։ Մենք թեման էներ, որ ինքը տանիք ունենա, լինի տղամարդ, որը որ ինքը իր տանիքը առնի։ Կաստինգներում կա տարբերություն։ Ես ճիշտ ասած չգիտեմ, ինձ թվում է անգամ այդ իմ խնդրանքով են մտցրել իրան, ուղղակի այդ բանը մեջ։ Ոնց որ 6000 դրամը քերել ես այդ մարդը։ Այո, այո, այո։ Զատո տղայիս աչկերում դուրս եկա, որ պապան չի ստում։ Իսկ թութակը, ի՞նչ արժի ենց այս թութակը։ Արժի թութակը, դու շատ ճիշտ ես ասել, 3500 դրամից մինչև 5000 դրամ կան տեղեր, որտեղ որ 2800 դրամով կարելի է գնել, եթե առնես բիրիկով, եթե առնես զույգով, չէ, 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 եթե զույգ ես առնում 5600 դրամով տալիս են զույգ, եթե մենակ ես առնում 3500 5000 Իսկ թութակը կուրսի է, որ ինքը լավ էլ բիզնեսմենա։ Փողաշ։ Որ կթում ենք, որ բռնե կթում ենք։ Լավ դերասան։ Ես խնդրում եմ այն հարցերը, որը վերաբերում են թութակին, թութակին։ Ուղեք եւ պատասխանումը։ Հարցեր ունես։ Դե իհարկե ամենահավանականը Գյումրի պատմությունն է, բայց դա շատ հավանական է։ Դե կարա է։ Շատ հավանական։ Դու ուզում ես ասես, դու ուզում ես ասես։ Դե նկատի ունեմ 13000 դրամ բաժին տեղը։ Հենց հարևանը բարի գալիքի հետո կան։ Այն հավանականն է, որ հենց մենք 3000 գնանք նրան, որտեղ պարզակ Գյումրի ասածն է ամենատրամաբանականը։ Դա բացես պետք է գնանք։ Չէ, այտենց կարող ես խափեն։ Ինձ իմ անդրեկում։ Ուզում ես ասել, որ 13000 դրամ զդաչի տեղը վերցրել է, զորով փաշը, զորով չէ, չնայած ասել, բայց ի՞նչ է, ցեղ է տարբերակ կա։ Ես մեկ տարբերակ եկա։ Մեկ գարիկ է, որ հարևանի չէ, որ ուզում եմ, որ հա ուզում եի, որ բաց թողի այս թուտակին։ Հիմա է լուրջ եմ ասում, հազվ եմ ինձ զսպում։ Հիմա ոքի տոկի զո կդառնա։ Չէ, ես չեմ, ոլոգին ապրած չեմ։ Ում ես հակված։ Չգիտեմ, բայց ես ապրած չեմ։ Ուզում ես մտածես դու, ես ու երբ ընդ միջի։ Դնանք ասում իրան, հիմա ո՞ չեմ ասի։ Դե հա, ես էլ ասում եմ գրումը։ Հիմա ինձ ես հավատում, թե Նարեկին։ Լավ, դու որոշի։ Ուզում ես որոշես, ես ու Երևանը քննարկենք, մինչև որոշես։ Նարեկ, քո տուտակն է։ Այո, ես չեմ պահում։ Ես չեմ սիրում իրան։ Էլ գարիկին հարցրա։ Ճիշտ ասան, Նարեկ։ Գարիկին հարցրա քո տուտակը։ Տնեցիկ է, իմը չի, Հարվանին։ Այ Երևան դու ինչ ես ասում, ամենահավանականը։ Չէ, ամենահավանականը իհարկե Գորի պատմածն է, բայց Նարեկի ես չեմ պատկերացնում այս սիտուացիա, որ Պատասխանի Նարեկին արի չքննարկենք, խնդրում եմ Գարիկին ու Գլոմովին։ Ինչի՞։ Ես ցենց ասեմ, եթե Նարեկի պատմությունը եղա, 13000 դրամի տեղ տվել են, ուշ կարող է դո Նարեկը կա վարի այս հաղորդումը։ Չէ, օրինակ բանը։ Ոնց կա 13000 դրամ, նա սիտուացիա չի միամիտ տղա է, ասի դե լավ տվեք։ Հաջորդ հարցը, երբ որ հյուրն ես դու։ Կարող է իմանալով որ տնեցիք սիրում են։ 13000 դրամ երբ հիմնան։ Ի՞նչ, վայ։ Ես ինքս կենթանի չեմ սիրում։ Կատու եւ այլն, բայց մի օր եկա, տեսա մեր դրան դեմը շատ ծուր ձմեռ էր։ Այսպես կարոպկայի մեջ 6 հատ ձյուն։ Այս զաչի տեղ են դրել։ Այսքան կարոպ է գնդի։ Բայց ի՞նչ է, ո՞նց է։ Կարոպի ձակ։ Բայց ի՞նչ զաչի տեղ։ Մի հատ լուցկերին առել 10 դրամով 50000-ի բան է դրել։ Դե՞ն ասում։ 100000 դրամ տվել է լուցկի առը մի հատ։ Էն սաղ փողի բան է, կատու են տվել։ Տեսնային գասը։ Մեծ ամանն կան ասում, հա, հավանական։ Մեծ ասա դրանի քեր արը 13000 դրամ ծաջի է դու։ Լենա, բանի Նարեկին դնենք մի կողմ, բայց ասեմ, 1% հավանականություն կա։ Բայց կարա, իհարկե կարալի, կապուշանամ եթե դա։ Ինչ վերաբերում է Գարիկին, ապա ի՞նչ թուտակ դրամ էր տվել։ 20000-ից։ 1000 տվել են։ Հա, 1000 դրամ 8 թուտակին։ Հասկացա։ Կարոպկով առանց վանդակ։ Հաշվելուց ասես մի հատ 1000 մի հատ թուտակ ցենտ դրամ տվել են։ Լավ, դու Նարեկին մի հատ հերթով գնանք, Նարեկին չես հավատում։ Ես հավատում եմ։ Հավատում ես Նարեկին։ Ֆանտաստիկ բան ես ասում։ Դու հավատում ես Նարեկին։ Մենք չենք հավատում։ Հերթով Գարիկը հիմա գնացինք։ Գարիկին հավատում ենք։ Չէ, Գարիկին էլ չեմ հավատում։ Չես հավատում։ Դու Գարիկին հավատում ես։ Հավատում։ Նարեկը Գարիկից հարևան։ Ո՞նց ասում ես ասում։ Գարիկի դուտակնա, Գարիկ ուզում ենք սավանալ, բոլորը դուտա։ Որը Նարեկի հետ ապրում։
Նարեկին անցանք ես ու դու։ Հա, փլեսա ես էլ կարծեմ գորնա թե չէ դու, Սոֆիա ջան, Նարեկը հլա։ Հա։ Նարեկը հլա։ Նարեկ եւ գոր։ Այստեղ շտուտակը։ Ես հենց ասեմ, լուրջ կյանքի կանոններից ելնելով, սուտ լիքը բան հաշվի առնելով ուզում եմ գոր համաձայնվեմ Երևանի հետ, որովհետեւ չի կարա այս շտուտակը լինի 13000 դրամ ու որպես դաչի տված լինեն Նարեկին։ Կոնը մի 5000 դրամ կհասկանա, էլի կներես Սոֆիա ջան, համաձայնվեմ Երևանի հետ, էլի։ Եթե Նարեկը եղավ, լուրջ եմ ասում, գալիս եմ խոնարհվեմ Նարեկի առաջ։ Ավելի շատ կոճ է, վաճառողի որ ծախել։ Հա, որ կարացնա, հա, բանը։ Մենք կարծում ենք, որ թութակը գորի թութակն է եւ նա իր համար գումարը վաստակել է։ Ասա, ես ասեմ։ Շատ լավ, կանչենք մեր կասկածելի հյուրի հետ եկած հյուրին, որպեսզի նա բացահայտի ճշմարտությունը։ Համեցեք։ Բարև ձեզ, ես Կարիկի հարևանն եմ եւ սա իմ Դեն 5-ով 3 հաշով այսօր հաղթում է իմ թիմը, շնորհավորում եմ մեզ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։